Հիմա վերջին 2 օրերի կարևորագույն իրադարձությունները բնականաբար իրադարձությունը կարելի ասել, որ նաև արտաքաղաքական որոշակի երանգներ ունի, դա այդ մեծ կոնտրաստն է, որը մենք տեսանք ուրեմն Նիկոլ Փաշինյանի կողմից Վարդուշտյայի սրտի ռուսերենով արտաբերված տարօրինակ այսպես հարցազրույցը եւ այսօրվա նախագահ Ռոբերտ Քոչարյանի տված հարցազրույցը այս երկուսի միջև իրոք այնքան մեծ է կոնտրաստը, որ ինձ զարմանում ես, որ մեծ մասը մեր բոլորիս կարոտ էր մնացել ողջախոհ զրույցի մի շատ տարօրինակ է իմիջիայլոց 1 վայրկյան, որովհետև ես իմ հեռախոսի վրա հիմա որպեսի բացել եմ որ կոմենտները տեսնեմ, ես ոչ մի բան չեմ սխմում, բայց իմ անունից այստեղ սրտիկներ ու լայքեր է սխմվում, ես հուսամ, որ սա տեխնիկական ինչ-որ այսպես it's a glitch, it's a Facebook glitch, հենց հիմա ես ինձ լայքեցի և սրտիկեցի, խնդրում եմ հանկարծ այդպես չվերաբերվեք, ես տեսնում եք ձեռքերս ազատ է, ես ոչ մի տենց բան չեմ անում, եթե սրանք նիկոլականներն են կամ չգիտեմ ովքեր են, որ այսպես hack են արել account-իս մեջ, բարով եք եկել երեխեք ջան, եթե դուք տենց եք կայֆեր ստանում, no problem, հա, և այս մեծ կոնտրաստը, որ մենք տեսանք, բնականաբար չի կարող սա արտաքաղաքական մեր հարաբերություններում չունենալ որոշակի արձագանք, որովհետև մենք տեսանք Ալիևյան այսպես վայրահաչոցներ, թե Տավուշյան դեպքերից առաջ, դեպքերի ընթացքում, դեպքերից հետո, դրանց պատասխաններ տալիս էին Սերժ Սարգսյանը, Պաշտպանության նախարարության այսպես գենշտաբի պետը, հետո Դավիթ Շահնազարյանը, այս անգամ արդեն մենք գործ ունենք լայնածավալ, իսկապես խորհրդային միության փլուզումից հետո իսկապես նախադեպը չունեցող թուրք-ադրբեջանական համատեղ զորավարժություններ եւ որոշակի հոխորտոցներ թե Թուրքիայից եւ թե Ադրբեջանից եւ կրկին անգամ դրանց պատասխանը փաստորեն տալիս է Ռոբերտ Քոչարյանը, նա կարող էր ոչ մի բան անգամ չասել, ինքը կարող էր ուղղակի այսպես նստել, ու այսպես կադրը պահենք իրենց վրա, ես միշտ եմ ասել ձեզ, իմ աջակցությունը հատկապես Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի հանդեպ բացատրվում է նրանով, որ նրանց ներկայությամբ թուրք-ադրբեջանցի գործիչները շատ ավելի սեղմ են եղել իրենց արտահայտություններում, իրենց նույնիսկ այսպես մարմնի լեզվով արտահայտվելու դեպքում իրենց ներկայությամբ շատ ավելի զգոն են եղել, երբ որ հեռակա ինչ-որ սպառնալիքներ պետք է հնչեցնեն եւ այդ իսկ պատճառով Ես այսօր նախ ողջունում եմ, որ այդ 3 խմբագրություններ, 3 հեռուստակայաններ նման նախաձեռնությամբ էին հանդես եկել, որովհետև փաստացի մենք ունեցանք պարոն Քոչարյանի ուրեմն հարցազրույցով պատասխան այս թուրք-ադրբեջանական վարքագծին, որը իսկապես եւս նախադեպը չունեցող է, այսինքն մեր անկախությունից ի վեր նախադեպը չունեցող, որովհետև հիմա մեր առջև ծառացած է մի Թուրքիա, որը ամբողջովին վերաիմաստավորել է ցանկանում Լոզանի ուրեմն պայմանագիրը 1923 թվականին, որ լրանում է 2023 թվականին, եւ այդ իսկ պատճառով իրենք որոշել են այս պանթուրքիստական քաղաքականության գիծը բռնելով Մեկ վայրկյան, sorry. Okay. Եվ այս քաղաքական գիծը հասկանում եք ստիպել է, որպեսի Թուրքիան նախ պետություն է, որը հիմա այդ իսկ պատճառով այդ տրամաբանության շրջանակներում խնդիրներ է ստեղծել իր բոլոր հարևանների հետ, առաջելուն էր այս խնդիրները, բայց հիմա այս խնդիրները այլևս ռազմավարական տեսական հայտարարություններ չեն։ Սրանք փաստացիորեն Էրդողանի դե ֆակտո քաղաքականությունն է հաստատագրված իր վարած ուրեմն ռազմավարության շրջանակներում, որը համաձայնեցված է ՆԱՏՕ երկրների հետ, առավելապես Ամերիկայի Միացյալ Նահանգների այսպես նեոկոնսերվատորական թևի
հետ, որոնք առկա են թե դեմոկրատների, թե հանրապետականների շրջանակներում, ըստ որի իրենց ուրեմն Թուրքիայի կողմից տրամադրված նաև Ադրբեջանին է թուրքմեն համայնքների, նույն Չինաստանի, հա, ամբողջ կենտրոնական Ասիայով մեկ այս թևի վարքագիծը ՆԱՏՕ-ի շահերից բխող մերձավոր արևելյան պատերազմներում ունի որոշակի գին, եւ այդ գինը Թուրքիայի տեսլականով հենց այդ վերանայված Լոզանի համաձայնագիրն է, այսինքն նա ցանկանում է իր կատարած ծառայությունների դիմաց ստանալ տարածքային որոշակի առավելություններ եւ վարում է հստակ դիվանագիտություն, որը Էրդողանի իսկ նկարագրությամբ այն է, որ դու բանակցության սեղանի շուրջ կարող ես հայտնվել եւ հավակնել ինչ առավելությունների, դա լինեն տարածքային, դա լինեն ռազմավարական, սպառազինային եւ այլն, քանի դեռ դու քո նշած տարածքներում ունես զինվորիդ կոշիկը, զինվորիդ ոտքը տվյալ պահին, որ դու բանակցության սեղանի մոտ ես նստած, գտնվում է այդ տարածքում, կարևոր չի ինչպիսի կարգավիճակում։ Այսինքն այստեղ մենք տեսնում ենք, որ բևեռային առումով մենք ուղղակի հակադարձ պատկերներ ենք, չէ՞։ Այսինքն մենք ունենք մեր հայկական ինքնությունը պաշտպանելու գրավականին ծառայող ռազմավարություն, որտեղ մենք ուզում ենք հաղթել մեր ինքնիշխանության բոլոր սահմաններում, ուրեմն թշնամու տված բոլոր ագրեսիվ այսպես հարձակումներին, ուզում ենք հաղթանակ տանել, որովհետև ասում ենք սա իմ հայրենիքն է, այսինքն մենք մեր օղին կպած ենք ու մենք գիտենք եկեղեցի առ եկեղեցի, գյուղ առ գյուղ, մենք գիտենք, որ սա մերն է, մենք այսպես մեր մշակութային ժառանգության սահմանը տիրույթը մենք գիտենք որն է, այսինքն մենք տեսնում ենք մեր քարտեզը այն պատմական արդարության շրջանակներից, որտեղ մենք ունենք մեր մշակութային ժառանգության ուրեմն գիծը։ Թուրքերի համար, քանի որ իրենց ոչ հոր կողմից ենք բարեկամ, ոչ մոր կողմից ենք բարեկամ, ոչ բարեկամ չենք, դա ուղղակի առևտրի առարկա է, այն որ ինքը կգտնվի այսինչ տարածքում, թե հիմա իր այդ տարածքում գտնվելը, ինչպես օրինակ Սիրիայի հյուսիս-արևելքում կամ հյուսիս-արևմուտքում մի երկու գյուղ, մի երկու քաղաք, հա ինքը կգնա կմտնի, նախ դեմոգրաֆիկ հարցը կլուծի, հա ինքը նախ այսպես մասսայական մի շրջանից 250,000 քրդեր, եզդիներ, դրսուներ եւ ալևիներ եւ այլ կքշի դուրս կհանի հայեր, արամեացիներ, մյուս տարածքից մոտ 500,000 կքշի նույն բանը կանի, ավիրացություն կգործի եւ այլն, բնական է ոչ այդ ամեն բոլոր տարածքներին միանգամից ինքը կարողանա հավակնություն ցուցաբերել, բայց այն որ ռուս-թուրքական պայմանավորվածություններով եւ ՆԱՏՕ-ի լուր համաձայնությամբ որոշակի տարածքներ միմիայն գտնվում են բացառապես թուրքական տիրապետության տակ ներկայումս Սիրիայի տարածքում, ամենևին չի այսպես դժվարացնում Թուրքիայի առօրյան, Թուրքիան չի ասում, վայ, տեսեք, ես երազում էի, որ Եփրատի այսպես Սիրիայի հյուսիս-արևելք, հյուսիս-արևմուտք այսպես մի գիծ է տեսնում, այնտեղ Եփրատն է ասում, ասում արևելքից, արևմուտքից երկու կողմն էլ այս մեծ գծով, այդ 40 կիլոմետր խորությամբ բանից Թուրքիայի սահմանից Սիրիայի տարածքի ներս ամբողջի իմը լիներ այս պարկյանից, ինքը չի շտապում ոչ միտեղ, ի տարբերություն մեր Թավիշի, Թուրքը երբեք չի շտապել, մեր ցանկացած Թավիշի, հասկանում եք, մեր Թավիշի այս դարում, մեր Թավիշի անցյալ դարում, մեր Թավիշի նախանցյալ դարում, ինքը չունի այդ խնդիրը, որովհետև իր ռազմավարությունը անկախ ամեն ինչից չի փոխվում, ինքը մտածում է, ես հիմա կմտնեմ, հիմա կվերցնեմ 2-3, այսպես ասած գյուղեր, սեպ կխրեմ 2 քրիստոնյա, 2 չգիտեմ շիիտա սունիտական համայնքների միջև, այս տարածքան միջապես մտցնում է նույն Ադրբեջանից, հա, այսպես կիրթ ու գրագետների երկրից, Քիրվաների երկրից, իրենց հետ համագործակցող, մեր սորոսականների հետ համագործակցող սորոսական ադրբեջանցիների երկրից, իգիլականների, իրենց ընտանիքներով, իրենց հարեմներով, իրենց երեխեքով հանդերձ կմտցնի հենց նոր գաղթի ենթարկված քրդերի, հայերի, արամեացիների, եզդիների, դերսիվների, դրսուների, իրենց տները կմցնի, կապրեցնի, անունը կդնի իմ թուրքմեն համայնք, իմ Սփյուռք, որը ուղակի կանչում է, երազում է իր այսպես հայր Թուրքիային, իր Անկարային, որ խնդրում եմ եկեք մեզ պաշտպանեք, որովհետև այստեղ, ինչպես որ այս շաբաթ Սիրիայի պարլամենտական ընտրություններից հետո այսպես կոչված թուրքմեն համայնքներ լաց լինում, այս արաբական իշխանությունը ու Շիմլիայդ ինչպես է, ուրեմն նեղում է
է մեզ թուրքմեններից, չի հարգում մեր որպես փոքրամասնության շահերը իրավունքներ, հասկանում են, այն ինչ որ առաջարել են Ենիչերի դասակարգեր ստեղծելով, Չեղաստեղից Ալբանիա ստեղծելով, Չեղաստեղից ինչ որ Հյուսիսային Մակեդոնիայի Սկոպիայի ինչ որ հանրապետություն ստեղծելով, 40%-ով մուսուլմանացնելով Բուլղարիան, որոշակի տոկոսով մուսուլմանացնելով Հունաստանի հյուսիսը, ինքը այս բոլոր նշածս տարածքներում գումարած Սիրիան, գումարած Իրաքը, հասկանում եք, ես հերիք չի որ դու սուննի լինես, արաբ լինես, ես շատ եմ սիրում հայերը, տենց որ ասում են իրանք եթե հավատափող լինեն, բայց ես այս բաներ լսել եմ, չի օգնում։ Իրանց պետք է որ դուք այտենց գեննամազիֆիցիրованի, sense գելերելն է, գորշ գայլերելն են, չի օգնում, իրենց հարկավոր է, որ իմенно լինեն թրքախոս, թուրքական մշակույթի կրող, թրքական էլեմենտների մեջ ամբողջովին ասիմիլացված համայնքներ։ Եվ նա դրանք ստեղծելով արդեն կարևորություն չի տալիս այս մի արշավանքով, որ ինքը մտավ այսինչ երկրի տարածքը, այնինչ երկրի տարածքը, ինքը իր ամբողջ նկրտումների շրջանակներում սանվանված հողատարածքը վերցրեց իրենով արեց, թե միայն ինչ որ մի մաս ու այ վիճիցիլի նստալ լաց է լինում, որտեղ մենք նստած լաց ենք լինում, որտեղ մեր համար դա հայրենիքը Այն ինչպես լացում է ազգը իր կորսված հայրենիքի համար եւ այն ինչպես լացում է քոչվորը երբևէ իրեն չպատկանած հայրենիքի համար դրանք լրիվ տարբեր երևույթներ են եւ այդ էլեմենտն է որ արևմուտքի որոշ տարերի մշակութային առումով էլ նույնիսկ այդ հետաքրքիր կաթոլիկ սուննիտական այսպես նույնիսկ հուդայիզմի ինչ որ հատվածի իրար սիրելու տարեր կա այդ իրանց մեջի այդ սերը միշտ բացատրվում է ուրիշի հայրենիքից ինչ որ կտորներ վերցնելու դանակով կտրելու ուրիշինը սեփականացնելու սովորելով հանդերձ ուրիշից, հա, իրենցով անելու այդ էլեմենտը։ Եվ հիմա որևէ տարբերություն չկա, որ ասեք, օй 21-րդ դարում մենք ունենք խաղաղասիրության նոր ստանդարտներ, ինչպես որ օրինակ առաջներում չի եղել օրինակ MacBook or PC, իսկ հիմա մենք 21-րդ դար, since the age of human civilization, blah blah blah, մենք աշխարհի վերին արտիծորեն էս կոմենկով, հեսա բերենք ձեզանայից խաղաղասիրություն սովորացնենք, անց democracy and freedom սովորացնենք, որ ձեր ոբշեմ Անակ ձեր ագաթանգեղոս, ձեր եղիշե, ձեր Մեսրոպ Մաշտոց ու այս սաղ հետամենած բաները, մենք հեսա գալիս ենք, կամնք աղբերջան, մենք գալիս ենք ձեզ նոր ինչ-որ տենց, նոր թուրքերի, նոր ադրբեջանցիների, հայտը մենք իրանց ասենք, որ մենք նոր հայերն ենք, հին հայերը չենք, իրանք ավտոմատ ադրբեջանցիների թուրքերը կնորանան ու մենք կդենք նոր հայեր, գումարած նոր ադրբեջանցիներ, գումարած նոր թուրքեր, հավասարասեր, ինչ-որ բաներ են մեզ խոստանում, ինչը ամենևին այդպիսին չէ, Պանթուրքիզմը, ինչպես որ եղել է առհասարակ թուրքական այս կրիմինալ պետության ստեղծման հենքում, այնպես էլ մնացել է եւ միշտ իրականացրել է այդ հետաքրքիր բազմաֆունկցիոնալությունը թե իր ներքաղաքական խնդիրները լուծելու եւ թե արտաքաղաքական աշխարհի ինչքան էլ ասես ուղն ու ծուցը քրիստոնյա լինի, իր կողմը գրավելու հատկանիշները։ Այսինքն ես օգնեմ այս ուղղափառներին Բյուզանդիա բանը վերացնենք, չգիտեմ, սատկացնենք, այս անենք, այն անենք, հա դուք եկեք արխային թալանեք, այն ինչ որ ձեր խաչակրած արշավանքներու փորձում եք, չէ՞ ստացվում, հա մենք իրար հետ կիսվենք, իրար հետ դառնանք ռազմավարական բլա բլա բլա, այն էլ ասում է, օքեյ, բայց եւ ես տեսել եմ եկել ես դու սենց, չգիտեմ, կաթոլիկ պրոտեստանտներ մնացած քրիստոնյաների վրա, քո այդ նույն սրով ոնց որ գնացել ես ուղղափառների վրա, արևելյան վաղ քրիստոնյաների վրա, ակաժներդ կկտրեմ։ Այսինքն ԱՄՆ-ի, Եվրոմիության, այսպես թուրքիական չկտրելու ցանկությունը առաջանում է միայն այն ժամանակ, երբ որ այդ թուրքը փորձվում է արդեն բուն այդ հին կլուբին, հա, այդ Եվրոպայի այդ հին կլուբին կպնել, որը նաև իշխում է որոշ չափ, Չերես Բրիտանիան նաև ԱՄՆ-ի վրա ներազդեցություն ունի։ Ոչինչ չի փոխվել, այս հատուկ մակունցի ու մակունցանմանների թագուշալի-լուշա խառն չգիտեմ ինչ, այսօր մի հատ էլ արփի ինչ է դրան, արփի Դավոյան կա ինչպես մեռել է, ինքը կարծիք է հայտնում, թե հները, երբ որ խոսում են մեր մասին, Տավուշի դեպքի մասին, իրանք մոռանում են, որ մենք 2 տարի այս բանակը սենց են կարել, այս ինչ են կարել, մնաց արփին էլ, ինչ ինքնահաստատվի չգիտեմ ինչի, ուրեմն ասես լակոտիկներ ջան։ Ինչու եմ այս երկար նախաբանը ձեզ ներկայացնում, որովհետև այդ նշածս բոլոր երկրները Սիրիա, Իրաք, Հունաստան, Կիպրոս, Եգիպտոս, հա, որքան էլ որ իրենք ժամանակակից ու մնացած հետաքրքիր երևույթներ ադապտացրած լինեն իրենց հասարակություններում, իրենք միևնույն է հասկանում են ինչ է պանթուրքիզմը։ Եվ այս նշածս բոլոր հասարակությունները գնում են դեպի համախմբում։ Գնում են դեպի միացյալ ուժերով այս արտաքին վտանգին
հանձինս Թուրքիայի, ինչ որ պատասխան տալու քաղաքականությամբ։ Հունաստանում չկան հներ եւ նորեր, բայց այստեղ ձեր թեզերով եթե առաջնորդվենք, երևի մի 3 շերտանոց հների ու նորերի դասակարգեր կառաջանային ու այս ամբողջ պետությունը իրար միսկ ուտեր։ Այդ չեմ խոսում Կիպրոսը Հունաստանին կքերթահաներ։ Եգիպտոսի մասին էլ չեմ խոսում, թե եթե այնտեղ հների ու նորերի բաժանվեին, ինչ էր կատարվելու։ Ու այդ կատարվածը կարող է լավ էլ գար հասներ Հայաստան, չկարողանեք չհասցնեք դեմները առնեք։ Այդ հիմարությունը, որ դուք թութակի պես կրկնում եք 20 տարի, որ դուք ուրիշ եք, դուք ավելի լավն եք, դուք չգիտեմ ինչ եք, իր ամենացայտուն օրինակը գտավ, հենց ձեր այդ փրչոտ անտերի ելույթի մեջ կոտրված ռուսերենով, Վարդուշտյայի սրտի ռուսերենով, որտեղ ինքը ասում է, հասկացեք սա, գերագույն գլխավոր հրամանատարություն, էլի են, որ տենց իրան ասում են ինքը մեր, մի նայեք, որ ինքը դասալիք է, մի նայեք, որ ինքը սենց գրող ու ջանդամ է, ինքը եթե պետք կլնի ես կողմ, ինքը եթե պետք կլնի են կողմ։ Հիմա այդ ձեր գերագույն գլխավոր այդ անտեր հայվանը, որի մասին չի կարելի գեղեցիկ բառերով խոսալ, it's like Voldemort, you never give its name, հա, ինքը ռուս լրագրողին, այն երկրի լրագրողին, որտեղ հայկական բանակը այս տարիների ընթացքում, վերջին 20 տարիների ընթացքում ճանաչվել է եւ ընդունվում է որպես տարածաշրջանի հզորագույն բանակ եւ տարատեսակ մրցանակներ է հաղթում բանակային գործունեության, չգիտեմ, ռազմական հետախուզության գործունեության առհասարակ ոլորտներում։ Հիմա ձեր գերագույն գլխավոր հայվանը ասում է մեր բանակը այնպիսի պատասխան տվեց, որ ոչ մեկ չէր սպասում, մենք նույնիսկ մենք չենք սպասում, որ մեր բանակը այսպիսի պատասխան կտա։ Դուք հասկանում եք, ես չեմ էլ ուզեցել լայվ անեմ, որ ինչ-որ իրա ճարեն անդրադառնալ, որտեղ դա ճար չի։ Դա հիմարի ոնց ասեմ, բլթոցը, սլավաբլուդի, հա, ինքը որ տենց անկապ դուրս է տալիս, պետությունից գաղափար չունի, կառավարման գործից գաղափար չունի, բայց այն, որ երկրի ղեկավարը չի հավատում իր բանակին, չի հավատում, որ նրանք կհաղթեին եւ այդպիսի, ասում է, они такой отпор дали, они такой, բան էլի, լրիվ սենց я тебе один умный вещь скажу, այդ վիճակներով, ձմերուկ ծախողի մտածելակերպով։ Մարդիկ կային տաքսու շոֆերի հետ էին համեմատել, ես գտնում եմ տաքսու շոֆեր անվանելը կամ նույնիսկ ձմերուկ վաճառող կամ լոլիկ վաճառող, այդ շատ մեծ կոմպլիմենտ է, ինքը բանալն տուպը խոս խանձող է, որ այդ խոս խանձանոցից դուրս չի գալիս, ուրիշները գալիս են, այդ ապրանքը առնում, տանում են, ինքը տխմարագույն կերպար է, որը մեծագույն վնասն է հասցրել հայոց պատմության ընթացքում երբևէ գործած որևէ առաջնորդի հետ համեմատականում։ Որևէ մեկի հետ համեմատեք, այսքան վնաս, որ այս կենթանին է պատճառել, երբեք հայոց պատմության մեջ չի եղել։ Նման նվերներ թուրքերին, ադրբեջանցիներին երբեք ոչ ոք չի արել։ Մասամբ անգրագիտությունից, մասամբ քանի որ վաճառված է այսպես 20 տարի իրենց արփիների թագուշա լուլուշախառն եւ հիմարություններից բաղկացած այլ բանակը չի հավատացել, որ Հայաստանի Հանրապետությունը ունի մարտունակ բանակ, որը իսկապես լավագույնն է։ Այնքան են իրենք թացը չորի հետ խառնած, ճիշտը սխալի հետ խառնած, հիմար կոչեր ու հայտարարություններ արել։ Այնքան են իրենք ամբողջ իրենց քաղաքական օրակարգի գրավականը միմիայն հիմնել այն էլեմենտի վրա, որ ինչ որ մեկը իրենցից վատն է, որ իրենք լավը չեն կարողացել գնահատել, չեն կարողացել հասկանալ, որ բանակը դա մի բան է, որը չի կարող ունենալ քաղաքական ուղղորդվածություն, ինքը չունի քաղաքական օրակարգ, նա կուսակցություն չէ։ Եվ ձեր թավիշով, եւ ձեր սորոսիզմով դուք ցանկանում եք այն կուսակցականացնել, ցանկանում եք այն թավիշացնել։ Բանակը հաղթել է, որովհետեւ դա միակ տարածքն է, որտեղ ձեր թավիշը ոտք չի դրել։ Ձեր թավիշի մտածելակերպը բանակի հատույթով սահմանափակված է Մայկատ Ռուսիկի եւ Կլուբնիկայի մասին պատմություններով։ Ուրիշ ոչ մի մտածելակերպ դուք չունեք, դուք չեք հասկանում ռազմավարություն, դուք չեք հասկանում այն վտանգը, որից մեզ ապահովում են մեր բանակի բոլոր աշխատողները, զինվորներով աշխատող բառն եմ ասում, բայց մենք ամբողջ ազգով պետք է բանակ մտածենք։ Դուք ձեր պայքարը մղել եք ազգ բանակ կոնցեպտի դեմ, եւ դեռ վերջերս ձեր Սորոսա զավրիկ անասունները հավաքվում էին ու մտածում էին, թե ոնց անեն, որ բանակը թավիշացնեն։
Ածն թավիշացրեցիք, տեսանք ինչ կատարվեց։ Սփյուռքի հարցերը թավիշացրեցիք, տեսանք ինչ կատարվեց։ Մշակույթի նախարարությունը փակեցիք, թավիշացրեցիք, գրականությունը, պատմությունը թավիշացրեցիք, տեսակ ինչ կատարվեց։ Եվ ես 2 տարի անընդմեջ լայվեր եմ արել, որտեվ այդ նշածս բոլոր ոլորտները, դրանք այն անծայրածիր սահմաններն են, որոնք մեր հանդեպ ծառացող վտանգը տանում են եւ հազարավոր կիլոմետրեր հեռու են պահում բուն մեր ֆիզիկական սահմաններից։ Այսինքն, երբ որ դու քո մշակութային ժառանգությունը, քո գրականությունը, ամեն ինչը, գորգագործությունը, գյուղատնտեսական, քո պատմական որոշակի էլեմենտներ վերածում ես իսկապես հետաքրքիր զենքի, որով դու ներկայանում ես աշխարհին, որով դու կարողանում ես հաղորդակցվել աշխարհի հետ եւ ներկայացնել քո ուրույն տեղը մերձավոր արևելքի հնագույն քաղաքակրթական օրանի, այսպես կոդերի բնորոշմամբ, որ դու ես այն օրորոցը, որի մեջ նանի են արել այդ մնացած ազգերը, որ այսօր sense վեր են կացել ու թուրքերներ ես տալիս։ Դա կոչվում է ռազմավարություն, ու երբ որ դու այդ ամբողջ էլեմենտները հետ ես քաշում, դու դրանցով հանդես չես գալիս, որովհետև մի հատ քյոփակ անտեր-ամերիկյան սիոնիստական կազմակերպության կողմից Տրամպի վարչակազմում նշանակված, հա ինչ-որ Բոլթոն, գալիս քեզ ասում է քո ամբողջ կյանքը պատմական կարծրատիպ է, որից դու պետք է ազատվես, ու ձեր թավիշը 2 ձեռով 2 ոտով չորքոտանի կերպարանքով ծափ է տալիս դրա դիմաց։ Մենք հետո ունենում ենք այս իրավիճակը, ես չեմ խոսում այն, որ իրենք փորձեցին մեր դեմ եւ այլն եւ էլի կփորձեն։ Նախ փորձեցին Հայաստանի սահմանից, դա մեկ։ Երկրորդը նման արձագանք Սփյուռքի հանդեպ թուրք-ադրբեջանական համայնքների կողմից երբեք չի եղել։ Որտեղ որ դու քո մշակույթով հանդես չես գալիս, դու չես գնում, չես խոսում եվրոպական տարբեր երկրների պաշտոնյաների հետ, այնպես ինչպես խոսում ենք նախկինում, առանց այսպես միշտ եղել է պետական, այսպես քո մեջքին կանգնածը պետական ռազմավարությունը, եղել է Սփյուռքի նախարարությունը եւ այլն, ու միշտ պարբերաբար եղել են հանդիպումներ տարբեր երկրների, այսպես ներկայացուցիչների հետ, չէ՞, նույն Գերմանիայում, նույն Ֆրանսիայում, նույն Մեծ Բրիտանիայում, նույն Բելգիայում, նույն Հոլանդիայում, նույն Հունաստանում, իսկ հիմա համայնքի Սփյուռքայի համայնքի կառույցները չգիտեն ինչ խոսեն, իրենց այս ուրեմն իրենց ցանցը դարձած, իրենց ցանցային դիվանագիտության մասը կազմող այս գործիչների հետ օտարերկրյա։ Ու երբ որ մենք չենք հայտնվում, մենք չունենք մենք օրակարգ, ես միշտ լայվ եմ անում, ասում եմ մենք մեկ նույն մեսիջով պետք է խոսի Սփյուռքը, նույն մեսիջով պետք է խոսի Արցախը, նույն մեսիջով պետք է խոսի Հայաստանը, չէ, Սփյուռքը Արցախը փորձում են ինչ-որ մեսիջ փոխանցել, ներս է խցկվում Թավիշը, գալիս է Թավիշը իր չտեսությամբ, իր շոփինգային տուրպայեստկաներով ու գալիս ասում է ես աննախադեպ ժողովրդավար, չգիտեմ, էշություն եմ արել բաց ձեռքերով հետույքը կորելով եւ խնդրում եմ, որ հասկանանք, որ մենք հիմա նոր Հայաստան ենք, այն մեկը հին Հայաստանն էր, այն մեկը վատն էր, այս ամեն ինչը լոբինգը, որ այսքան տարիներ արել են, ձեր հետ խոսել են, ինչ որ տենց գործունեություն են իրականացրել, ներդրումային փաթեթներից են խոսացել, տուրիզմ են զարգացրել այս կողմ այն կողմ, այս ամեն ինչը մոռանում ենք, մենք բոլորս հիմա, այսինքն որ գալիս ենք այս նորերով, մենք ենք իրական Հայաստանը։ Այն մնացած բոլոր Հայաստանները, որ տեսնենք, դրանք սաղ սուտ Հայաստաններ են, դրանք սաղ պետք է գնան դատին նստեն, չգիտեմ, S-ն են, N-ն են։ Հասկանում եք, ու այդ նույն Աջեմօղլուն, ու այդ նույն մնացած հետաքրքիր, ուրեմն անձնավորություններ, ներդնողներ եւ այլն, մեր հայ գործարաններ նայում են այդ ամենին, ու սենց ասում են ոնց, ինչ է նշանակում, հիմա մենակ իմ հետ պետք է աշխատես, կնոջս ֆոնդերին փող պետք է տաս, այս ինչ է նշանակում, ինչ գործ ունեն սորոսականները պետական բարձրաստիճան պաշտոններին, ինչ են իրանք գալիս իմ երկիր, ասենք նույն Ռուսաստանի Դաշնությունը, այդ Սորոսազավրիկ, այդ մի հատ ազատության ռադիոկայանի աշխատող կնիկ կա, որի մարդը Ռուսաստանի Դաշնությունում Հայաստանի դեսպանատանն է աշխատում, ազատություն ալիքը արգելված է Ռուսաստանի Դաշնությունում, այս կինը օգտվելով իր ամուսնու դիվանագետի աստիճանից եւ որոշակի արտոնություններից, որ որպես դիվանագետի կին ինքը վայելում է, ինքը մտել է որոշակի ուրեմն միջոցառումների է մասնակցել, որտեղ եթե ինքը լիներ հավատարմագրված լրագրող Ռուսաստանի Դաշնության տարածքում ներկայացնելով իր ազատության թղթակցի թղթիկը, իրեն ներս չէին թողնի։ Եվ դա քո ռազմավարական գործընկերն է, ես մի էպիզոդ եմ ասում։
մի էպիզոդ եմ նշում, որը այսպես Մարգարիտա Սիմոնյանի ուղղակի հսկայական ցուցակի մեջ էր, որը Նիկոլը իբր թե չի կարդացել այս ցուցակը։ Երբ որ դու Սփյուռք, Արցախ, Հայաստան օրակարգերը դարձնում ես փչացած հեռախոս, որտեղ այս 3 տարերից յուրաքանչյուրը շատ տարբերվող բաներ է ասում, այսինքն չկա գլուխ, կտրված գլուխի պես, մի ձախ ձեռքը այսպես է շարժվում, աջ ձեռքը այնպես է շարժվում, ոտքերն էլ հարբածի պես այս կոմեն քայլում ու չեն կարողանում առաջ գնալ, ցնցվում տեղում ընկնում են, դու հայտնվում ես այն իրավիճակում, որտեղ քո չկատարած որոշակի քայլերի հետևանքով դու ունենում ես որոշակի հետևանքներ, որտեղ երբ որ մենք չենք մասնակցում այլևս այդ լոբիստական գործընթացներին, Թուրքիա եւ ադրբեջանցին ձեռքերը ծալած պարապսարապ նստած չեն։ Իրենք այս ամբողջ ընթացքում ոչ միայն վարել են իրենց քաղաքականությունը, եթե առաջ շատ զգուշորեն Թուրքիան այսպես զգուշանում էր, թե որ հարցով է ինքը Ադրբեջանի լոբիստական շահերը ներկայացնելու եւ այլն, հիմա իրենք սերտաճած ձևով ներկայացնում են, ուրեմն Արցախյան հիմնահարցը առհասարակ Հայաստանի Հանրապետության գոյություն ունենալու փաստարկը նույն հարթության վրա, ինչպես Լիբիայի եւ Սիրիայի կոնֆլիկտները։ Եւ սա հասկանում եք ցանկացած ողջամիտ իշխանության համար, սա не то что պետք է ահազանգ լինի, սա անլրելի զանգակատունն է սևակի, որը թավիշի չի ուզում դպրոցներում դասավանդի, որովհետեւ ասում են ինչ որ տեն շատ է ողբերգությունը մեջը, հա, բայց դուք ավելի մեծ ողբերգություն եք դրանից, այդ անլրելի զանգակատունը գրված է եղել, որովհետեւ ձեր նման դդում հայվանների երեսից միշտ այն նման բաների մեջ ենք մենք հայտնվել։ Ես ինչու եմ այս հետաքրքիր ձևով հյուսված բերում ձեզ հրամցնում այս կոնցեպտը, որ Հայաստանի Հանրապետություն, Արցախի Հանրապետություն, դες Սփյուռքն հետը բնականաբար, եթե երեքը գումարես իրար ստանում ես մի գեղեցիկ չալաղաճ, մի քանի դարերի ընթացքում այդպես էլ չլուծված հայկական հարց, հանկարծ սկսել է այդ արևմտյան շրջանակներում Թուրքը Ադրբեջանա իսրայելյան պադաչայով դիտարկվել նույն հարթությունում, ինչպես Սիրիան եւ Լիբիան։ Եվ սրանք իմ բանաձևումները չեն, սա ես չեմ տալիս այս բանաձևը։ Այս բանաձևը հնչեցնում են Ադրբեջանի եւ Թուրքիայի ղեկավարները, իրենք այս հնչեցնելու գործընթացից առաջ նշանակում է թակել են համապատասխան դռները Բրյուսելում, Վաշինգտոնում, երկու դեպքում էլ մենք ունեցել ենք առաջին դեպքում Եվրոպարլամենտի ոչ հայանպաստ, մեղմ ասած, բանաձևը, ԱՄՆ-ի ներկայացուցիչների պալատի դեպքում պատմության մեջ ամենաաննախադեպ ձևով հակահայկական բանաձևը, որը ըստ էության լեգիտիմացնում է ցանկացած կանխարգելիչ պատերազմ կամ պատերազմական գործողությունների ծրագիր, որոնք կիրականացնեն Ադրբեջանը եւ Թուրքիան միասին։ Այս մասին ես շատ հանգամանորեն բացատրել եմ այն լայվերում, երբ որ Թուրքիան նոր հարձակվել էր Սիրիայի հյուսիսարևելքի վրա, հետո Սիրիայի հյուսիսարևմուտքի վրա, հատուկ ուշադրություն դարձնելով այն իրավական հիմնավորումներին, որոնց այդ իրադարձությունները արժանացան թուրքական ապօրինի, իսկապես միջազգային իրավունքի տեսանկյունից ապօրինի արշավանքների փաստից հետո, սակայն ռազմավարական շահերից ելնելով ներկայիս Վաշինգտոնի, դրանք ամբողջովին արհամարվել էին։ Եվ ես եւս մեծ ուշադրությամբ ձեզ բոլորիդ մանրամասնորեն ներկայացրել եմ Թրամփ-Էրդողան իսկապես օպերատիվ, իսկապես բաց եւ անկեղծ շարունակական կապը, որը պսակված է շատ հզոր կապիտալի համադրությամբ երկուստեք, ընտանեկան շահերի ներկայացմամբ, թե Թրամփի ընտանիքից, թե Էրդողանի եւ Էրդողանի շատ մերձավոր շրջանակներից, մի քանի միլիարդատերներից բաղկացած, եւ այս ամենը միասին ես ներկայացրել էի, որ այս նույն սցենարով, ինչպես որ այդ մի տարա ընդհանուր հյուսիսարևմուտքից Սիրիայի տեղահան է եղել 900,000 բնակչություն, 900,000 հոգի բնակչություն, մի դեպքում ընդամենը 2 ամսվա ընթացքում, մյուս դեպքում 4 ամիսների ընթացքում։ Հասկանում եք։ Մենք Արցախի դեպքում խոսում ենք 150,000 հոգանոց հայկական մեր պետության մասին,
որին ցանկանում են ստիպել 1 միլիոն ադրբեջանական համայնք, որը իբրև թե մեր ձեռքից դարձել է փախստական։ Եվ ես ներկայացնում եմ, որ այն դեպքում եւ Եվրոմիությունը որպես քաղաքական միություն, քաղաքական իշխանությունների միություն կատարում է հայտարարություն, որ իրենք դատապարտում են թղթի վրա բանաձևով, այսինքն իրավական որևէ հետևանք չենթադրող թղթի վրա, որ իբրև թե իրենք դատապարտում են այդ գործողությունները Թուրքիայի կոչ են անում անմիջապես դադարեցնել, Թուրքիան չի դադարեցնում, քանի դեռ, ինչպես լայվի սկզբում եմ ասում, ինքը դեռևս վարում է բանակցություններ սեղանի շուրջ ու այլևս էական չի ինքը Ռուսաստանի Դաշնության հետ է այդ բանակցությունները վարում, Եվրոմիության հետ է վարում, Իրանի հետ է վարում, ամենևին էլ կարևոր չէ, կարևորը ինչն է, որ Պոմպեոն Էրդողանի հետ ուղղակի կապ ունեցող Թրամփի վստահված արտգործնախարարը նախկինում ՑՌՈ-ի ղեկավարը, հա, որի հետ խոճուճն մի սենյակում ա եղել ու ինձ դա դուր չի գալիս։ Anyway, NATO-ի հետ հանդիպում է անմիջապես կազմակերպում, որտեղ գալիս եւ ասում է, որ Թուրքիան ունի legitime genuine security concern անվտանգության իրական մտահոգություն, իրական է այդ սպառնալիքը այն քրդական համայնքների կողմից, որոնք ապրում են Սիրիայի հյուսիս-արևելքի եւ հյուսիս-արևմուտքի այն տարածքներում, որտեղ Թուրքիան չուներ որևէ այլ հնարավորություն, բացի այնտեղ մուտք գործելուց եւ այնտեղ հարձակումներ կատարելուց եւ այլն, որովհետեւ Թուրքիան նման արարք գործելիս առաջնորդվում է ԱՄՆ-ի օրինակով եւ Իսրայելի, ասում է հարգելի ԱՄՆ եւ Իսրայել, դուք եւ նույնիսկ Իրան, դուք ձեր ազգային անվտանգության դեմ ծառացած սպառնալիքներին լուծում տալու համար դուրս է գալիս ձեր պետության սահմաններից եւ իրականացնում է գործողություններ այլ երկրներում, օրինակ Իրաքում, օրինակ չգիտեմ ինչ, ես ինչու նույնը չեմ կարող անել։ Այս ձևով է Թուրքիան խոսում իրենց հետ։ Եվ այդտեղ հիշում եք Էրդողանը ասում էր ես ուզում եմ ՆԱՏՕ-ի կանոնադրության 5-րդ հոդվածի համաձայն հավաքել ՆԱՏՕ-ի գագաթաժողով, դա նշանակում է որ եթե ՆԱՏՕ-ի անդամ երկրներից մեկի առջև ծառացել է այդ մեծ սպառնալիքը քրդական համայնքների կողմից, ապա ՆԱՏՕ-ի բոլոր անդամ պետությունները պարտավոր են կամ զինվորներ ուղարկել կամ որևէ այլ աջակցող միջոցառումներ ձեռնարկել, որպեսզի ցույց տան, որ իրենք սատարում են Թուրքիային եւ այլն, եւ եթե դուք դա չեք անում, ես մնում եմ խեղճ ու կրակս Թուրքիաս մենակ միայնակ այս ահաբեկչական ուրեմն մեծ մարտահրավերի առջև ոչինչ, էդ էլ սենց ես կտանեմ իմ ուսերի վրա այդ ծայրությունը եւ կգնամ եւ կսպանեմ եւ կտեղահանեմ եւ կքանդեմ եւ այլն եւ ռուսների հետ էլ այսպես համաձայնություն եւ այլն Եվ ես ներկայացրեցի, որ այդ սցենարը կօգտագործվի նաև Հայաստանի Հանրապետության, առավել ևս Արցախի Հանրապետության դեպքում, երբ որ ես տեսա փուլային տարբերակը, որովհետև նույն այս Տրամփի ամբողջ իշխանության օրոք արտաքին հարաբերություններում այս սցենարն է եղել, այն ուժը, այն ազգությունը, որը իրենց կողմից նշանակվում է մեղադրյալ, այսպես կոչված ահաբեկիչ, անմիջապես հրամայունվում է այդ ազգին, իրենց զորքերը հետ քաշել այսինչ տարածքից, իրենց խելոք պահել իբրև թե համագործակցել այդ արևմուտքի տենց արփիի, թագուշի, լիլուշի, կոկոշի, մուկուշի եւ խուճուճի սրտի պետությունների հետ, իրանք քանի որ հարիվ հայվաններ են, իրանք կգնան այդ համագործակցությանը, իրականում միևնույն ժամանակ այդ նույն ուժերը, այդ որ ձեր հետ ժպիտովը տենց խոսում են, ինչ տենց կնկնիկների խիզախության եսի ինչ են տալիս, հետաքրքիր, միևնույն ժամանակ իրանք սադրանքներ են կազմակերպում Այնպես, օրինակ քրդական տարածքներից հյուսիս-արևելք թե հյուսիս-արևմուտք թուրքական իշխանությունների տիրապետության տակ գտնվող իրենց զինված ուժերի հսկողության եւ կոորդինացիայի ենթարկվող ահաբեկչական խմբերը, ասենք քրդական շորեր հագնելով ու չգիտեմ ինչեր անելով, դիվերսիա են կազմակերպում Թուրքիայի ուղղությամբ ինչ որ հիմար ահաբեկչական արարք կատարելով Ինչը տալիս է առիթ, որպեսի Թուրքիան վեր կենա զորքերով հաջորդ օրը գա ու արշավանք կազմակերպի այդ բոլորի հանդեպ։
Ինչի դեպքում ասում են, վայ, տեսակ, չնայած դուք զորքերը հանել եք եւ մեր հետ բանակցում եք, всё-таки դուք այդքան չունեք այդ քաղաքական կամքը, որպեսզի ձեր տարածքում գտնվող բոլոր ձեր ահաբեկիչներին ասեք զենքերը վայր դնեք, եւ տեսեք իրանք զենքերը վայր չդրեցին, այն նման terroristական ակտ գործեցին, հիմա մենք եկել ենք ստիպված մեր անվտանգությունից ելնելով, ում որ մենք համարում ենք վատը, մեր չսիրած օրինակ հայերին էլ կասեն, Նիկոլի պես հայերին իրանք կսիրեն, ոչ Նիկոլի պես հայերին իրանք չեն սիրի, մենք իրանք կոչնչացնենք, ձեզ էլ կստիպենք ապրել մեզ հետ հաշտ եւ համերաշխ, էս էլ այսքանի գյուղերն էլ մեր կողմից ձեզ նվեր, մեջը լիքը պետքա թուրքեր ապրեն ու չգիտեմ ինչեր, չէ, ձայն կա, ձեր հերախոսը միացրեք, նո то есть անջատեք էլի միացրեք, որ լսեք, ձայնը կա, բոլորը լսում են։ Եթե չի լսվում, ուրիշներն էլ գրեք, եթե ձայնը չի լսվում, ինչի ես չեմ կարծում, որ չի լսվում։ Այսինքն այսպեսին է իրանց ռազմավարությունը։ Ես ասում եմ, որ սա կօգտագործվի Հայաստանի դեմ, Արցախի դեմ, բլա բլա բլա, ինձ ասում են ոչ, թուրքը խաղաղասեր է, մակուն ցերեկ ասեց, մակուն ցերեկ չառաջ օրը հաստատեց, ով ասել, որ Թուրքիան միանալու Ադրբեջան, չգիտեմ, ջանիկս իրանք են ասում։ Եթե դու տեսել ես Նախիջևան ոնց է մտնում ես աննախադեպ զորքը ու որ մեքենաների վրա ռազմական, թե թուրքական, թե ադրբեջանական դրոշներն են, թուրք-ադրբեջանցի գեներալները տենց սիրուն իրար պաճ-պռոշտի էս կոմեն վիճակների մեջ են, դու կհասկանաս, թե ինչ է նշանակում Թուրքիա եւ Ադրբեջանը միասին։ Հիմա ես այս ամենը տեսեք, այսպես կապելով բերում եմ հասցնում եմ, ոչ թե ասեմ, որ տեսեք ես ասել եի եւ չգիտեմ ինչ, ուղղակի ցանկանում եմ շեշտել, որ գեոքաղաքականությունը հենց նման ռազմավարական օրինաչափությունները հասկանալու, տեսնելու, նրանց հաճախականությունը, նրանց ուրեմն պատճառը հետևանքային էլեմենտները հասկանալու վերաբերյալ գիտությունը, որը դու պետք է կարողանաս տիրապետել քո անվտանգությունը մաքսիմալ կերպով ապահովելու համար։ Դա չի նշանակում ես կամ պանիկայի մեջ ընկնեմ, կամ հարայհուրույ վեր կենամ գնամ, չգիտեմ, այս կոմենկում, բայց դա փոխել է տալիս քո արտաքաղաքական ոլորտի հայտարարությունների ենթատեքստը, կոչերը, ինչպես օրինակ մենք տեսանք Հունաստանի դեպքում այս վերջին 2 ամիսների ընթացքում, որ կոշտագույն ուղակի պատասխաններ էին հնչեցնում Թուրքիայի ցանկացած հայտարարության, ցանկացած իրենց օդային տարածքի, ծովային տարածքի խախտման, ցանկացած ճակերտավոր իմիգրանտներ, քանակությամբ հայ իմիգրանտներ, չէ, դրանք պոտենցիալ իգիլականներ Հունաստանի սահման ներս գցելուց հետո եւ եկանք հասանք ինչ որ մի հիշում եք մի շրջադարձային պահի որտեղ վերլուծական էլ ներկայացրեցի երբ որ շատ հետաքրքիր էլեմենտ կա այստեղ ինչպես եք տեսնում այս ռազմական գործողությունները որ նկարագրում են եւ այն լոբիստական մի ամբողջ հենք որը եւս նկարագրում է նախ այդ լոբիստական տեսական դաշտն է զարգացվում, որովհետև քո առաջիկա ռազմական գործողությունների լեգիտիմությունը, եթե դու կանխավ կարողացել ես ապահովել, դու այլևս միջազգային ատյանների առջև չես հայտնվելու մեղադրյալի աթոռին, դա շատ է դժվար լինելու մնացյալ պետությունների համար, որպեսզի քեզ, այսպես ասած, ոչ լեգիտիմ հայտարարեն, եւ ուրեմն իրենք այս լոբիստական նկրտումներից ելնելով հիշում եք մեկ ամիս առաջ թե 1.5 ամիս առաջ ես ներկայացրեցի նեոկոնսերվատորական մի ուղեղային կենտրոնից ռազմական հետախույզի շատ բարձրաստիճան պաշտոնյայի հայտարարություն Ամերիկայի Միացյալ Նահանգներից շատ կարճ որտեղ այսպիսին էր բնույթը տարատեսակ բնույթի սաբոտաժներով մենք Հայաստանին կհարկադրենք որ վերջինս ընդունի այդ փուլային լուծումը Արցախյան հիմնահարցի, որովհետև ԱՄՆ-ի ռեալ պոլիտիկի ռազմավարության տեսանկյունից դա մեզ համար ամենաձեռնտու տարբերակն է եւ մենք քանի որ իրենց պատուհանը փակվում է, այսինքն մինչ հոկտեմբեր, նախ այդ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամների հանդիպումը սեպտեմբերին, գումարած հոկտեմբերին արդեն ԱՄՆ-ի շատ թեժ նախընտրական արշավի ժամանակաշրջանը, այդքան է իրենց պատուհանը եւ տվյալ խորհրդականը ասում էր, օրինակ Այն որ Իրանի Հանրապետություն, Իրանի Իսլամական Հանրապետություն, Արցախի Հանրապետություն, Իրանի Իսլամական Հանրապետություն, Հայաստանի Հանրապետություն որոշակի համագործակցություն կա, ըստ որի իրենք չարաշահելով մեր ԱՄՆ-ի շռայլությունը գնում են շատ տարօրինակ համագործակցության ահա ձեզ օրինակ եւ օրինակ էր բերում այդ ամերիկացի ուրեմն փորձագետը
Այն Արցախցի ցուցարար զոմբլախների Նիկոլները են, որ հելել են նախագահական ընտրություններից առաջ հիշում եք, ազատություններ սենց անընդհատ 24 ժամ 7 օր նկարահանում էր, սա սառասնյակը լցվել էր, որ նկարել էին Իրանի Իսլամական Հանրապետությունից Արցախի Հանրապետությունում բերված վառելանյութի, սննդի եւ այլ տարատեսակ սպառման ապրանքների բեռնատարներ եւ այդ նկարները ցույց են տվել, այս փորձագետը ասում է մենք կվերցնենք այս նկարները ու մենք կներկայացնենք, որ Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախի Հանրապետությունը, չնայած նրան, որ ԱՄՆ-ը իրաց թույլ է տվել այս մի քիչ այս սանկցիաները, որ մենք ունենք Իրանի դեմ, մի քիչ շրջանցեն, մի քիչ ուրիշ ձև համագործակցեն, ուրեմն իրար հետ, իրանք լրիվ դարձել են Իրանի Իսլամական Հանրապետության հետ հանցակից համայնքներ, դա գիտեք ինչ է նշանակում, այսինքն մեզ ասելու են, որ մենք ահաբեկիչներ ենք, մենք տարածաշրջանի անվտանգությանը սպառնալիք հանդիսացող ուժ ենք, վտանգ ենք ներկայացնում, իսկ այսպես շարունակաբար իրենք միշտ խոսել են քրդերի մասին ամբողջ Մերձավոր Արևելքով, Իրաք, Սիրիա, Թուրքիայի տարածք, նույնիսկ Իրանի տարածք, եւ մենք իրենց ցույց կտանք որոշակի ուրեմն էպիզոդներով, թե ինչ կարող է լինել իրենց հետ, եթե իրենք մեր հարկադրած ոճի, մեր պայմանների սահմաններում իրենց տրված խաղաղությունը չընդունեն։ Այսինքն, եթե մենք այդ փուլայինը չընդունենք, այս խուճուճ մուճուճ սարերը չընկնեմ, էլի մենք խուճուճ այվան չենք, էշ դուստանք։ Ինչը ես գտնում եմ նույնիսկ այս think tank-ային, այս բզբզիկների ժամանակ, երբ որ հրապարակվում են ոչ երկրորդական, այլ առաջնային ուղեղային կենտրոններում, դա միայն բավարար է, որպեսզի արտգործ նախարարությունը ԱԱԾ-ն որոշակի կոնտակտներ օգտագործելով ԱՄՆ դեսպանատան հետ, ինչ որ տես բարձրաստիճան, վիցե դեսպան կամ այնտեղ չգիտեմ, գիտեք իրանց մեջից ովքեր են տես ցերոյի պեչատով կան չեն ասեն ձյաձեր ջան, այս իրականությունն է, թե տենց հավայ լակոտա իր համար հաճում է։ Այսինքն դուք պետք է իրանց իմացնել տակ, որ մենք էշի ականջում քնած չենք, հասկանում ենք սա ուրա գնում։ Սա նշանակում է արևմտյան արդեն ռեալ պոլիտիկի լոբինգի դաշտից գնում է որոշակի հրաման, որ դաշտը արդեն ուղղորդվում է այդ վեկտորի ուղղությամբ։ Գնում ենք Հայաստանին, հայերին առհասարակ սաբոտաժի ենթարկելու ճանապարհով Բերելու ենք հասցնենք, հա, ինչով որ բացատրվում է մի կողմից այդ թուրքա-ադրբեջանական բացառիկ ագրեսիվ պահվածք ամբողջ Սփյուռքով մեկ, գումարած այս մեր հայվան թավիշների, ոչխարների լռությունը, բառի բուն իմաստով ոչխարների լռությունը։ Այ այս երկիմաստ ինչ որ տենց հետարքիր հայտարարությունները, որ արտգործ նախարարն է անում, չէ՞ Նիկոլը մոլորված ուազիկ, crisis of reason, հետո մեկ է մտածում եմ, որ չսխալ ենք, ասել եկեք սենց ասենք, այս կոմ, այսինքն այս մեսեջները իրանք շատ հակասական են, իրանք այսօր սենց են ասում, վաղը նենց, արևմուտքի մամլոմիջոցների հետ խոսալուց սենց են ասում, ռուսի հետ խոսալուց նենց, այն ինչի նենց, այսինքն դա թուլակամության նշան, դա ընկալվում է որպես թուլություն։ Դա նշանակում է, որ այետիմ նշած ռազմավարությունը գործի է դրվում։ Ինքը իր էվոլյուցիոն ճանապարհով հստակ մեկ մեսիջով, որ այս շրջանները պետք է լինեն ադրբեջանա-իսրայելյան տնօրինության ներքո, որովհետև մենք մինչև հոկտեմբեր պետք է հասցնենք Իրանի շուրջ ամբողջ օղակը սեղմել այնպես, որ կամ ներքին պորտկում լինի ներքաղաքական եւ այնտեղ ռեժիմի փոփոխություն լինի, որը միևնույն է մեր համար լավ չի, կամ այնպիսի ուրեմն հրահրում կատարենք, որ Իրանը պատասխանի Իսրայելի այս կամ այն հրահրող գործողություններին, հա, եւ մենք պատճառ ունենանք իրենց դեմ պատերազմի գնալու եւ այնտեղ վերևում չլինեն Իրանի Իսլամական Հանրապետությունից դեպի Ռուսաստանի Դաշնություն ֆիզիկական միջանցք ապահովող հայեր։ Ու կարևոր չի հայերը տվյալ ուրեմն դիրքում թուրքի զոհ կդառնան, թուրքի բաժին կդառնան, թե ոչ, այդտեղ է որ երաշխիք չի տրվում մեզ, այսինքն իրենք այդ բոլոր գործողությունները Իրանի դեմ չեն կարողանալու անեն առանց Թուրքիայի ներգրավման։ Թուրքիան դրա դիմաց գին է ուզելու եւ այդ մեկ գինը մենք ենք, Նիկոլ ջան։
Այն որ ձեր թավիշը չի հասկացել ու երկու արցախյան նախագահների դեմ ու առհասարակ արցախյան ազատամարտերի դեմ ամենաապուշ, ամենահիմար, ամենասես լուզերային էշացած քաղաքականությունը արել, որ երբևէ կարելի է պատկերացնել մանավանդ 21-րդ դարում, ջանդամեն մնացած դարերը մի քիչ այտենց կարող է խաբար չէին, էլի, այս ֆինտուֆլուշկեքից մեր ազգերը, ինտերնետ չկար, տես լոբիստներ, մոբիստներ չկան, չնայած որ խորանաս կտնաս, որ տենց լավ էլ հայ արիստոկրատիան տժժիկների մեջ է եղել Եվրոպաներում ու արաբական արքունիքներում ու պարսկական արքունիքներում, եւ որ իրանց այտենց ձեր սիրածի ժողջանին մորթելուց են եղել, հա, իսկ դու ժողջան ասելով իրանց տանում ես սպանդի։ Հիմա եկանք հասանք այս հետաքրքիր պահին, որ այսօր դուք իմեջում տեսաք երկու նույն ենթատեքստով տեսաք մեսիջները, չէ, թուրք-ադրբեջանական զորավարժությունների։ Այսինքն այդ վեկտորի գեոքաղաքական վեկտորի փոփոխությունը կատարվում է հայերը սադրիչ են, հարձակումը կատարվում է Հայաստանի սահմանի վրա, ասում են Հայաստանը սադրում է մեզ, որովհետև աչքը դրել է հարավկովկասյան գազային միջանցքի վրա, այսօր ընդ որում վերջին տրուբանը սվարկ է եղել, եկել հասել է մինչև Եվրոպա, մինչև Իտալիա, որ Ադրբեջանից պետքա այդ նավթը գազը պետքա այդ կարիդորով գա հասնի Եվրոպա։ Եվ ցույց տան, որ հայը ուզում է սաբոտաժի ենթարկի եւ դրա թիվ 1 շարժարիթը դա Ռուսաստանի Դաշնության չկամությունն է, որպեսի այդ խողովակը չլինի, որտեղ դիտել այդ խողովակի մեջ Եվրոմիությունը բնականաբար Պոմպեոյի պասով չի ցանկանում, որ ունենա նաեւ իր մեջ հոսող ռուսական հումք, դա մենակ պետքա թուրքական հումք լինի եւ այլն, հայերն է ռուսի գործիքն են, ռուսն է սենց օգտագործում, հարամ լինի հային գնացին գյուլելու։ Բայց այսօրվա հայն էլ իրան թվում է, որ ինքը եթե ընկնի արևմուտքի ոտերը, բեր ինչ որ ամերիկյան դեսպանատան какой-нибудь военный ատաշե իր զորակոչի բոլոր այսպես պրոցեսներին, որպես պատվավոր հյուր ամեն ինչ բացի դեմը գցի արջևը, իրան թվում է, թե իրան չեն կպնի, իրան էլ չեն դիտարկի եսի ինչ ու եսի ինչ, որտեվ հայը նույն ռազմավարական մեսիջով չի խոսում, Հայաստանի հայը մի բան ասում, Սփյուռքում մի ուրիշ բան են ասում, Արցախի շահից ուրիշ բան է բխում, այս անտեր կոկոլ լակոտ անասուն հայվանը լնեց ախարը սաղ այդ հարաբերությունները, որ ոչ Սփյուռքը, ոչ էլ Արցախը չի ուզում այս ապուշի հետ առհասարակ որևէ բան կոորդինացնի, որովհետև տուջը կարող օպերատիվ գծով կան զանգի մի հատ Ալիևին կամ կնիկը միացած Էրդողանի կնգան նամակ գրի, ինչ կա չկա, սաղ քարտերը բացի, սաղ պատմի եզավարի, հա, կամ էլ Իլուշը հելնի ասի, ասենք թե Չավուշօղլուն ինչ նկատի ուներ, Թուրքիա վրա կհարցակվի, թե չի հարցակվի, ցենց ապուշություններ կանեն, ու մենք ավելի մեծ կորուստներ կկրենք։ Այսինքն հիմա Սփյուռքը եւ Արցախը հասկանալով, որ ստե մի հատ լակոդ լնգու լավազնոց է, փորձում է մինիմալ ուրեմն վնասներով դուրս գալ այս իրավիճակից, բայց մենք անգլուխ ենք, մենք փաստացի չունենք պետություն։ Մենք փաստացի չունենք նախագահ ջան, այսօր որ հնդիկների հետ բան տենց հանդիպել էր կայֆավատեր լնում, հնդկական դեղամիջոցի ու փնթփնթում էր Թուրքիայի վրա, это не зачет, հաշիվ չի։ Եթե ուզում ես իմանաս ոնց են նախագահները իրանց պահում, դու խնդրում եմ կարդա, ես քո դով եմ խոսում, զզվանքից մեռնում եմ արդեն, կարդա Կիրիա Սակելարոպուլու, հա, այստեղի մեր նախագահի, կին նախագահի, սահմանադրական իրավունքի մասնագետ նախագահի խոսակցությունը Հունաստանի պաշտպանության նախարարի հետ, որ այնպիսի մեսիջ ուղարկեց Թուրքիային, որ Թուրքիայի այդ էքսպլորացիոն նավը, որ պետք է գար մտներ հունական ջրերից նավթ ու գազ գողանար, այտենց որ տնգլված էր, այտենց Անտալիայի պորտում, այտենց պորտում տնգլված էլ մնաց, այսօր էլ զորքերը հետ են քաշել, զանգել են ծյոթին, ասում են Թուրքիան դեմ չէ բանակցություններ վարելու վիճարկելի հարցերի շուրջ։ Հա, այդ կոնկրետ հանեց իր ասենց նախագահական սահմանադրական իրավունքի սենց կալաշը, հանեց պահեց Թուրքի վրա։ Այդ արանքում իրան ցավացրեցին հույնին, վերցրեցին իր Ագիա Սոֆիան ու մեջը այտենց կոսիրած թրքերի, այսենց հետևները ցծած, այսենց իջան, այսենց մուղամ կաշեցին մի հատ, խուճուճի սրտի։ Այն որ խուճուճը տենց հիջաբով ֆրֆռում էր հայկական գեղերը այդ վախտերը, երևի տենց ինքը տենց հուզվել էր, էլի, որ վերջապես քրիստոնեական եկեղեցում հնչեց մուսուլմանական աղոթք, իսկ չէ, ստե իծոցի կոնկրետ կատաղեց, այդ հայվաններ, ինչ ուզում եք կարեք, ինչ ուզում եք կարեք, գալիս ենք следующая станция Константинополь, в общем։ Այդ էր ծոցի մեսիջը։ Այսինքն դու դες նստելու ես, ինչու տենց հնդիկների հետ խոսես պատվաստանյութերից ու չգիտեմ ինչից։ Ընդ մի հատ Արսենից ուղարկած մի հատ տենց ինչ էր, առողջապահության փոխնախարարի տեղակալուհի էր, ինչ էր։ Շնորհակալություն պարոն Արմեն Սարգսյան, որ ձեր անձնական կապերը օգտագործում եք հանուն հայոց պետության։ Տոլավերը։ Այդ կապերը երբ է հաստատել, ում հաշվին է հաստատել, հայոց պետականության։ Հիմա էլ ասում է Հնդկաստանից ինչ որ տենց դեղամիջոց է եկել, որը ակազվիցը օգնում է կորոնավիրուսից։ Դյադինկի, իծոցինկի թավիշներ, Ռուսաստանի Դաշնությունը պատվաստանյութ է սարքել, դուք մենակ իրանց հետ պետք է բարակցելուց ելնեք։
Ոչ թե ինչ որը տենց այն մեկը մոդեռնայից է բերում, այս մեկը Հնդկաստանի գեղերից է ալնում, չգիտեմ որտեղից։ Կարող անդեղ կովի, չասեմ ինչա, number 1-ը։ Այդ դեղի մեջ, հա, տենց որտեղ հնդիկները տենց հավատք ունեն, որ կարող իրանց վրա բռնում է, բայց մենք քրիստոնյանք մեր վրա չի բռնում։ Մենք չունենք գլուխ։ Մեր արտգործ նախարարը մեկ սենց հոստիջ է ալնում, հետո երբ որ հոստիջ որպես իր այդպես թելերը մի քիչ արձակվում են, ճիշտ բաներ է ասում, հաջորդ օրելի մտնում է բունը, հետո այնտեղ չգիտեմ, այդ խեղճ մեր դեսպանների վրա են սաղ վրա երթի ուզում սենց ենթարկել, ինչքան վարդուշ ծյակա դրսերի քուչեքը ապրող, հա այս վիճակներն է, այսինքն մենք կոորդինացված չենք։ Եվ այսօր ինչ եմ կարդում, հետաքրքիր ձևով, իրար սենց պադաչաներով, ոչ միայն մենք վտանգ ենք ներկայացնում այդ գազամուղներին եւ այլն, այս մի լոբիստական գիծն է արդեն գնում։ Արցախի հանրապետությունը եւ eventually եւ հաջորդիվ Հայաստանի հանրապետությունը հանդիսանում են թմրադեղերի փոխադրման միջանցքի կարևոր հանգույց Աֆղանստանից Իրան, Իրանից Արցախ, Արցախից Հայաստան եւ մնացյալ Եվրոմիություն եւ ԱՊՀ երկրներ մեծ վտանգ ներկայացնելով ամբողջ տարածաշրջանի անվտանգությանը։ Շարունակում եմ այս հեքիաթը, այսօր եմ տեսել, էլի է շարունակվելու այս հեքիաթը։ Այն մամլո միջոցներից են, որ ես ձեզ դրել էի, մի հատ ադրբեջանական, մի հատ լիտվական, շատ է սիրում այդ երկիրը խուճուճը, շատ է սիրում դրանց հետ խոսալ, այնտեղ ուղղակի ցնծում էին, որ Թուրքիան եւ Ադրբեջանը Նախիջևանից ցույց են տալիս Ռուսաստանի Դաշնությանը, որ ձեր 102-րդ ռազմաբազան այդքան էլ պանցալի ես իմ ինչ չի։ Մի հատ դրոն ուղարկենք, մի հատ ինչ ուղարկենք, մի հատ ինչ, ինքը չի լինելու։ Ու ձեր հայերը ոչ մի բան են։ Սրան գումարվում է այս լոբիստական նոր լինիան։ Այսինքն այդ համակեցությունը ադրբեջանա-թուրքական ուժերի շարունակումը այս սկզբինը, հա, այս Տավուշյան դեպքերի շարունակությունն է, որը ուզում է գնալով թեժանա։ Մյուս գիծը ինչ են տանում, ասում է եւ այդ թմրադեղերի վաճառքից առաջացած եկամուտների շահույթի հաշվին Արցախի հանրապետությունը տրամադրվում է որպես տարածք քրդական եւ հայկական ահաբեկչական խմբավորումներին, որպեսի նրանք այնտեղ անցնեն որոշակի զորավարժություններ, ձեռք բերեն որոշակի հմտություններ, որից հետո ուղարկվում են տարածաշրջան, ավելի ընդարձակ տարածաշրջան։ Եվ այնտեղից սկսում են ավելի մեծ սպառնալիք ներկայացնել մնացած խաղաղ եւ ազատ բնակիչների, հա, Եվրոպայի մասին է խոսքը, Մերձավոր Արևելքի մասին է եւ նաեւ նույնիսկ Ռուսաստանի մասին է խոսքը։ Եվ արդեն քանի երրորդ անգամ ցիտում են այսպես կոչված ամերիկացի պրոֆեսորների, որոնք սկսում են վերարտադրել այս Ասալայի մասին հեքիաթը, որ Ասալան, այնտեղ չգիտեմ Արցախում էս ինչ է անում, Ասալան Եվրոմիությունում, հայկական համայնքներում պատասպարված չգիտեմ ես իմ ինչ է անում, այդ Ասալայի գործունեությունը հովանավորելու համար մենք նման թմրադեղային, ուրեմն ֆունկցիա ենք իրականացնում Իրանի եւ Աֆղանստանի հետ միասին, որպեսի մեր ահաբեկչական պրոքսիներին տանենք լցնենք այդ սիրուն գյոզալական լավ երկրները եւ ստեղծենք իրենց անվտանգությանը սպառնալիք։ Այսինքն այն հիմնավորումը, որի արկայության դեպքում Պոմպեո դյադյան ՆԱՏՕ-ի այսպես բերանով ասում է, այո, Թուրքը իրավունք ուներ իր անվտանգությունը ապահովելու համար բանակով մտնել այլ պետության տարածք եւ այնտեղ իրականացնել ռազմական գործողություններ, այո, միգուցե այդ ռազմական գործողությունները շատ ավելի դաժան էին եւ համաչափ ուժ չի օգտագործվել, այո, դրանց հետևանքով ազգաբնակչությունը տեղահանվել, տեղ-տեղ կոտորվել է, տեղ-տեղ սովահար է եղել, տեղ-տեղ հայտնվել է թուրք բռնապետների տնօրինության ներքո, որտեղ բռնության են ենթարկվել փոքրեր, կանայք, ծերեր, բայց սա է իրողությունը, որ Թուրքիան եթե այդ գործողությունները չաներ, չէր կարողանալու իր որպես ՆԱՏՕ-ի անդամ երկրի անվտանգության խնդիրները լուծել։
Եկավ, հասավ տեղ։ Այսօր այս լոբիստական գիծն ա ծնվել։ Ու ոչ մի թավիշ սրա մասին չի խոսի, ոչ ոք չի ներկայացնի, որովհետև գյուղաքաղաքականությունը դա մի բան է, որը գյուղաքաղաքականությամբ զբաղվող պետությունները վաղուց տեսել են, որ իրենք ոչ մի բան չեն շահում գյուղաքաղաքականությունից։ Դրա համար մենք որոշել ենք դրանով չզբաղվել, որովհետև դրա համար կա ամերիկյան դեսպանը, որ գալիս է խոչուչին ասում է ինչ անեն, ի կայֆ է, չէ՞։ Կա քյարաուզին ամերիկացին գալիս ասում է ինչ անի, չէ՞ քյարաուզիկ։ Ասում է թուրք, ադրբեջանցի, պակիստանցի, աֆղանստանցի տերորիստ, պոտենցիալ տերորիստ, գործակալ բռնելու փոխարեն դու պետքա թողես, որ այդ գործակալները մտնեն ընդհանուր մինչև ցեղասպանության ինստիտուտ թանգարան, դու քյարաուզիկ ջան ավելի լավ զբաղվես ԲՀԿ-ին վերացնելով, հույդային վերացնելով, ադեկվատներին վերացնելով, վետոյի դեմ չգիտեմ ինչ խոսելով, Քոչարյանի դեմ պոակների, չգիտեմ, ամբողջ ֆաբրիկաներ ստեղծելով, ՀԿ-ի անունը էս ինչ անելով, այն ինչ անելով, Սերժ Սարգսյանի իր ընտանիքին, իր կնոջը, այսպես իր հասցեին էշություններ դուրս տալով, որտեղ Քարաուզ ջան, դյանով ազբաղմած են, օքեյ Քարաուզիկ, դու գոչուն ես Թուրք Ադրբեջանի հետ, մեծ պապա, մեծ պապիկ Բոլթինը ու ավելի լուրջ ջաջաները իրանց ինգեր Էրդողանի հետ կզբաղվեն։ Դու ցավի կտանեմ գյուղաքաղաքականության հետ գործ չունես, այ գյուղաքաղաքականության հետ գործ ունի Transparency International-ում Սորոսի պեչատը ռոժին խփած ու Էրդողանի ֆիզիոգնոմիկայով շատ նման Արմենչիկ Գրիգարյանչիկը, որը չնայած Արցախից է դուրս եկել, բայց մեջից բեջորը հայվան անասուն ծախված սատկում է, որովհետև ինքը գրում է ազգային անվտանգության ռազմավարություն, որի մեջ չկա Արցախի հանրապետությունը արտահայտությունը առհասարակ, որպես անկախ պետություն կամ դրա ճանաչմանը կամ ազգերի ինքնորոշման իրավունքին հասնելու, որովհետև այդ երևույթները առհասարակ գոյություն չունեն, այն իմ լայվի սկզբում նշած Թրամփի օրոք վարվող ամերիկյան արտաքին գյուղաքաղաքական ռազմավարության մեջ ու տեղից մենք ստանում ենք այս աքսիոմի պատասխանը, որ ներկայիս Հայաստանի Հանրապետությունը թավշան ոչ այլ ինչ է, եթե ոչ ինչ ԱՄՆ-ի քթի լինք վասալ, ոնց փրշտած, որ կողմով փրշտած, ինչ քանակությամբ որ փրշտած, այդ յանի վրա էլ կգցվի այս երկիրը, հա? Ու այդ ամբողջ խոստումների համակարգը, որ սրանց ինչ որ այտենց լիֆտերում ու տարօրինակ այտենց իրադրություններում խոստացել են, բանավոր թղթի վրա չգրված, որևէ երաշխիք չհանդիսացող եւ այլն, դրանցից շատ ավելի գյոզալ բաներ խոստացվել էին քրդերին, ընդ որում տեղ-տեղ նույնիսկ թղթի վրա, որոնք այդպես էլ չիրականացան ու չեն էլ իրականանալու։ Եթե կիրականանան, այդ կլինի, որովհետև ռուսն է միջամտել, ինչ որ շատ ավելի մեծ մասշտաբների լայնածավալ, ուրեմն ռազմական գործողությունների ենթատեքստում ամբողջ տարածաշրջանում ու մենք ունենանք այլ զարգացումներ։ Բայց մինչև այդ տեղահանություն it is, սովահարություն it is, կոտորած it is։ Նույնիսկ եթե քո ձեռքը զենք կա ու քո բանակը շատ լավ է իր գործը անում, որտեղ այնց չի, որ քրդերն ու եզդիները իրանց գործը լավ չեն անում կամ սիրիական կառավարական բանակը իր գործը չի անում։ Տեսակ Գյուղաքաղաքականությունը դա մի բան է, երբ որ քո սահմանները դու սկսում ես պաշտպանել հարց լուծող մայրաքաղաքների տարածքներում, երբ որ ընդեղից հետ ես քաշում քո ինֆորմացիոն զենքերը, հետո դու ստիպված ես լինելու ֆիզիկական զենքով կռվես հանուն քո ֆիզիկական գոյության ոչ միայն քո սահմանների վրա, այլ քո սահմաններից ներս։ Դրա համար է քեզ պետքա որպեսզի քո երկիրը իշխի այնպիսի վարչակազմ, որը միաբանող է, կոնսոլիդացնող է ազգային օրակարգի շուրջ, այլ ոչ թե ինչ-որ խուճուճ հայվանի մարդ, որը ոչ միայն պլասկաստոպ է ու իր մենտալիտետով ըստ Ֆրոյդի ինքը դեռևս փակված է մնացել իր պապուտնից դուրս գտնվող 100 մետրի վրա հեռավորության վրա գտնվող արտաքնոցում եւ չի կարողանում ռուսերեն խոսի, չի կարողանում անգլերեն խոսի, քանի որ essentially ինքը չի կարողանում նույնիսկ հայերեն խոսի եւ հայերեն մտածի։ Ինքը չունի հայեցի մտածելակերպ, ինքը ինչ որ տենց կոմպլեքսներից դրդված, իրան թվում է թե դեռ там, не знаю, էլ ինչ տենց ինքը խաղաղությունից ու բանից էսի ինչերա հասկանում, okay։ Մենք չենք կարող ունենալ այս իշխանությունը եւ ունենալ այլ հետևանքներ, քան այն, ինչ որ տեսնում եք հիմա։ Ուղղակի հավկուրությունը ցանկացած հայի համար նման մակունցա, թութուշա, լիլուշա, խուճուճա, կոկոլա խառն հայվանների կողքին կանգնելը։ Հայը չի կարող նման ազգակործան էլեմենտի կողք կանգնել։ Եվ ես հուսով եմ, որ վերջապես մեր ընդդիմությունը կհասկանա, որ ինքը միևնույն է ունի ազատ հավաքների իրավունք, ոչ ոք դա սահմանափակել չի կարող,
Ոչ մի դիմակների մասին էշեշ դուս տվող կոկոլ, ոչ իրա կողքը կանգնած հիմար ուղակի Ավինյան, դու հիմար ես տղա ջան, հիմար ես։ Որովհետև եթե դու ինչ որ մի կայծ քո մեջ կար, կայծով մարդը չի կարա այդ սատանի հետ նստի աշխատի։ Вообще կայծով մարդիկ պետք է յանտան այդ ախմախից, որտեվ ինքը ինչին կպնում է, ինքը անտիմիդաս է։ Միդասը ինչին կպնում էր ոսկի էր դառնում։ Ինքը ինչին կպնում է, իր պապու արտակնոցի պարունակությունն է դառնում։ Եվ այն ամենը, ինչ որ դուք կորոնավիրուսի հետ կապված արել եք, ունի իր արգասիքը, որոնք 900 մահեր են։ Այ դա շատ աննախադեպ է։ Ու դուք հիմա երբ որ դիմակների մասին, արտակարգ իրադրություն երկարացնելու մասին եզություններ եք դուս տալիս, որպեսզի ընդդիմությունը չխոսա, չգործի եւ այլն, դա չի քայլելու, որովհետև դուք որպես ժողովրդավարության բաստիոն եւ Իսրայել պետության շատ մեծ սիրահարներ պետք է իմանաք, որ ժողովրդավարության բաստիոն Իսրայել պետությունում ներկայումս ընթանում են դիմակներով մեծ ցույցեր։ Նույն Խաբարովսկում ընթանում են դիմակներով մեծ ցույցեր, որտեղ մարդիկ իրարից պահում են որոշակի տարածություն եւ իրենք ներկայացնում են իրենց պահանջները։ Հիմա հարգելի դիմորդներ, ովքեր դժգոհ են մնացել դդումից, գրականագետներ, մտավորականներ, որոնք դժգոհ են մնացել դդումից, հարգելի բժիշկներ, որոնք դժգոհ են մնացել դդում number 2-ից, որը Արսենն է, կամ Թարսենն է, կամ Սորոսիչն է, կամ Գրողոսը, կամ Գարդասիլիչն է։ Դուք ինչ եք անջատ դժգոհ իրանցից։ Դուք չեք հասկանում կոկոլի այս շոշափուկները որտեղից են ռազմավարության վեկտորի ինֆորմացիան ստանում, որտեղից է գալիս այս ամեն ինչը, ինչ են ջնջում գրականությունը եկեղեցին, դուք տեսնում եք, այս ռազմավարական հենքը երկու քաղաքակրթական տարբեր, ուրեմն արժեհամակարգերի միջև բախման շրջանակներում չեք տեսնում, Ձուկը գլխից է հոտում, հասկացեք ինչ պիրամիդի հետ գործ ունեք, այդ պիրամիդի գլուխը որտեղ է, ինչ գույնի է, ինչ ձևի է, որպեսզի հասկանաք, որտեղից ծնվեց այս գունավոր շանտաժը։ Երբեք մի մտածեք, որ 3 միլիոնանոց պետությունում այս ամեն ինչով շրջապատված, դուք ինքնաբուխ ինչ-որ մի բան եք արել։ Այսօրվա աշխարհում, նույնիսկ Չինաստանի պես պետությունում ինքնաբուխ ոչինչ չի լինում։ Նույնիսկ կորոնավիրուսի բաց թողումը ինչ-որ լաբորատորիայից չկան ինքնաբուխ բաներ։ Այդպիսին է այսօրվա դարը։ Այնպես որ համախմբվեք ընդդիմության շուրջը, հարգելի մտավորականներ, հարգելի չգիտեմ ինչեր, դիմորդներ, դիմորդների ծնողներ եւ այլն, եւ մոռացեք նախկիններ ու նորեր ինչ որ սահմանազատում, դա ծիծաղելու բան է, հավի ծիծաղ է գալիս, որ 30 տարվա անկախ պետությունը ինչ որ իրան նորերի ու հների է բաժանում։ Հասկացեք, որ այդ բաժանումը կատարված է մեր բանակը իսպարթուլացնելու եւ մեզ իմ ներկայացրած այս ռազմավարությամբ, որի հեղինակը ես չեմ, այլ իմ նշած այդ գեոքաղաքական ուժային կենտրոններն են, այս սցենարով մեզ այս քարտեզից ջնջելն է հանուն նավթի եւ գազի, ինչպես որ եղել է անցյալ դարում։ Okay? Եվ այն ժամանակ էլ հիշեք, այդ նավթ ու գազը հայերի ձեռքում էր, թե Մերձավոր Արևելքի նավթ ու գազը եւ թե Կասպից ծովինը։ Եվ հիմա կան 2-3 ընտանիքներ, որոնք դեռևս այդ գործարքներից միլիոններ են տպում, բայց ամոթ այն ազգին, որի էլիտան չի հասկանում, որտեղ է իր ազգային գոյաբանական շահը։ Հունական մեծ հեղափոխությունը Օսմանյան կայսրության դեմ, որը սկիզբ էր դրվել 1821 թվականին, սկսվել է Ֆիլիկի էտերիա կոչված, ընկերային կազմակերպություն, չգիտեմ ոնց դա թարգմանեմ, երբ որ իրենց հոգևոր վերնախավը, մշակութային, մտավորական վերնախավը, ռազմական վերնախավը, դիվանագիտական վերնախավը, բիզնեսը նշեցի, եւ շատ մեծ արիստոկրատ ընտանիքներ հունական ամբողջ եվրոպական տերության սահմաններով մեկ։ Գաղտնի որոշում կայացրեցին, որ միասին իրենք իսկապես հասնելու են մինչև Կոստանդինուպոլիսի ազատագրմանը, միասին, անկախ ամեն ինչից։ Դա կոչվում է ռազմավարության ձևավորում մեկ կոնսոլիդացված ազգային օրակարգի շուրջ։ Մենք էլ պարտավոր ենք դա անել, որպեսզի հետո չստացվի, որ
Մտավորականների վերնատունը Թիֆլիսում այդքան էլ լավ հարաբերությունների հետ չէր այդ նավթագազային բիզնես էլիտայի հետ Բաքվում կամ Մոսկվայում, որն իր հերթին այդքան էլ լավ հարաբերությունների մեջ չէր երիտ թուրքերի հետ ամեն գիշեր անկողին մտնող ու իրանց սիրուն նամակներ գրող մտավորական խավի եւ քաղաքական մեծ դասի հետ, որը այդքան էլ լավ հարաբերությունների մեջ չէր Եգիպտոսի, Ավստրիայի եւ Նյու Յորքի հայ մեծահարուստների հետ։ Հերիքա, որ դուք այդքան էլ լավ հարաբերությունների մեջ չեք էս ինչի հետ, այդքան էլ լավ հարաբերությունների մեջ չեք են ինչի հետ, այն մեկի հարսը ձեր վրա սենց ազդել, այն մեկի փեսան ձեր վրա ընենց, այն մեկի չգիտեմ ինչը ընենց, այն մեկի այն ինչը ընենց, այն մեկի այն ինչը ընենց։ Այսօր Ռոբերտ Քոչարյանի հարցազրույցում էլ Երկիր օրաթերթից մի հատ հարց հնչեց, չստիկս ձեռս ուզեցի վերցնեմ այդ հարցին, այսինքն սատկացնեմ այդ հարցը, ինքը սատկելուց ըստ տառական ճզմես այդտենց ձեն կգա։ Դուք գիտեք երբ է ժամանակը որոշ հարցեր տալու կամ այդ հարցերը որ տես ձևակերպում եք, որի փրթե ինչ-որ մեկի դեմ ինչ-որ բան ունեք։ Դա կոչվում է փոքրոքություն ու քթի ծակի պակաս, ոնց որ չունեք, այն որ Նիոյի քիդբերանը որ ասես փակում են այդ Matrix-ի մեջ, ձեր քիդբերանը փակած, գիտեք երբ է ժամանակը вообще։ Ինչ հարցեր տալու, ինչ ձևով ում դեմ ինչ ունեք դուք։ Դուք չեք կարա ներքին ձևով իրար հետ, հա, հիմիկվանից տենց, էսի մաթորնա, չէ իմատ, my precious պետք չի, հեսա գալմը ձեզ իշխում է, նստած է, առավոտից իրիկուն խմած, լակած վերընգած, my precious, my աննախադեպ, it's me աննախադեպ, իմ կնիկ, իմ կպա, իմ չգիտեմ ինչ, I'm the only one, ես կորոնավիրուս, ես թուրքերի հետ ախպերություն, ես զրոկետ, ես գրողու սևցավ, ունենք, լիքը գալմ ունենք, դուք էլ եք գալմ ուզում դառնաք, հոբիտա պետք կլնել երեխեք ջան, ու ընդունել որ որոշ մասդ հոբիտ կլնի, որոշ մասդ կլնի դեղ ձիերի տիրակալ մարդկանց թագավորությունից, որոշ մասը էլֆերի թագավորությունից կլնի, որոշ մասը հանքափոր թզուկների դասից կլնի, այդ անտեր գրքից չեք հասկացել ոչ մի բան, հոյդայում այդ գիրքը չեք կարդացել, Տոլկինը ինչի է այդ գիրքը գրել, առաջին համաշխարհային պատերազմում խրամատների մեջ նստած ինքը տենց նկարագրել է Դու քանի գլխանի եք, այս ամեն դասերը են իմենը ձեր կուսակցությունը Դուք չգիտեք երբ են ինչ հարցեր տալիս եւ որ այս վիճակը առհասարակ նաեւ ձեր սխալ հարցեր սխալ մարդկանց տալու արգասիքա, սխալ ժամանակ, սխալ փրչոտ անտերի հետևից ազգը տանելու արգասիքա, ձեր որոշների մեջից Հազար անգամ պետք է հիշացնել, մենք էլ գիտենք այդ ձևերը, մենք կարանք հելենք ասենք, բա ձեր փեսեքը, բա ձեր մեսեքը, բա ձեր չգիտեմ ես ինչը, ձեր կիսուրները դերը մենք է գիտենք, սաղ թեմերի մեջ գիտեմ ինչ է կատարվում, մենք էլ ձերը գիտենք, անես չի, որ դուք սրբեր եք, են մնացածը սաղ լրբեր են, մեկը լրբանում, այն մնացած սաղ լրբանում են, մեկը սրբանում, այն մնացած սաղ ուզում են սրբանան, ձևը տենց է Համի դուք որոշեք, կամ ֆիլիկի էտերի է, որ սաղս իրար հետ կարում ենք աշխատենք, ազգային օրակարգի շուրջ հավաքվենք, կամ մարդը ձեր յանը քաշեք, բայց հետո է փորձանքը, որ գալիս է, Հայաստանի սահմանից մտնում է գյուղերը սկսում ասենց արկերով կրակել եւ այլն, մի հելեք ասեք, համենավարական Ռուսաստանը եկավ եւ մեզի սկսավ իշխելու, չար թուրքերը եկավ եւ ինչ գիտնամ ինչ, բոբո ձածան եկավ այս արեց, հետո մեշուկ պապին եկավ այս արեց, հետո չգիտեմ այնտեղ չար վհուկը դուս եկավ հայլի մեջից կերավ հոյդայի հոգին, բաներ մի արեք, արա Սխալվելու, տեղ չունեք, են որ ասում է, չգիտնալ նամոտ չէ, չսորվիլ նամոտ է, հերիք չի չսորվեք, դավադիտ չերգեք, չսորվելուց։ Այդ սաղ հարցազրույցը լավ էր, բացի այդ հարցից, սատ կծրիր թող իրարա, ահա որ էր։ Զզվանք էր, իրա մեջից Նիկոլի հոտ էր գալի, նեխած Նիկոլի, երևի դրամանին Նիկոլի հետևից գնացել եք դուք։ Հիմա էլ ընկել ենք ձեզ Նիկոլի ճիրաններից ենք ուզում ազատել, վիդիտիլի դուք չգիտեք, սաղ կյանք նույն քաղաքում կոկոլին իմանալով, կոկոլի կնգան իմանալով, ոյ չգիտեք, որ իրանք Լևոնի տենց էլի արտադրությունն են, կամ գրզոյից խաբար չէի, կամ որ այդ լակոտների ուղեղում այսքան ուղեղ չկա, գլուխների մեջ այսքան ուղեղ էտե չգիտեք Հիմա ես մի դյադին, յանը մեն մյուս դյադին պրետենզիա ունես, դյադ, որտև մեզ թվում է, որ պետք է մի դյադի դեմ դու սենց պրետենզիա ունես։ Կյանք պրետենզիաների վաղ չի։ Ձեր մեջի դյադերն էլ կարծում եմ կողմ չէին ելնի, եթե կողմ են եղել ձեզ էլ ամոթ։
Սաղը իրար գլուխ հավաքվեք, այս անտեր հարցը կաթողիկոսներով են մնացածով, որտեղ թուրքը եկել անտեր չոքել է, են որ ասում են պատիտակ եկե չոքել է, մեռա ասելով, եկե չոքել է, դուք տենց հարցեր տալու ժամանակ ունեք, հետո տենց ռազբորկեքի մեջ եք ընգնելու, մտես մի 5-10 տարի էլ այդ հարցը, տես մինչև սենց 2011 թվականից, իսկ հետո 2013-ին, հետո նոյի թվին, հետո են մեկի թվին ու տենց էլի, գնանք հասնենք ջրհեղեղ, որտեղ BBC-ի ժուրնալիստը Նախիջևանը որպես տուրիստական destination ներկայացնում է անգլիացի իր ընթերցողներին եւ ասում է, որ Նախիջևանի ազերիները իրանց համարում են նոյի հետևորդները, ասենք ոնց որ ստեղ Սկոպիեի բնակիչները իրանց դրեն Ալեքսանդր Մակեդոնացու ծորների տեղ։ Դուք այտենց եզավարի ձեզ պահում եք, հետո շունուշանգելը գալիս է, այն ինչ որ դուք աչքի լույսի պես պետք է պահեիք, ձեր մշակույթը, ձեր հավատքը, ձեր ամեն ինչը, քանի տենում է դուք այտենց բյուզանդական արգումենտներով եք զբաղված, իրար գլուխ եք ռանդում տշում, սղոցում, իրար ներվեր եք չագուչում, արտուկում գրողու սևծավ անում, հա? Հավաքում տանում է ինչկա չկա, ասում ախպեր ջան, խնոցին եմ ես ստեղծել, ծորենը հաճարն եմ ես զարգացրել, խալիներն եմ ես գործել, թանն եմ ես սարքել, լավաշն եմ ես թխել, լամաջոն եմ ես սարքել, տոլմեն էլ իմը, դոլն էլ իմը, դուդուկն էլ իմը, то есть դունդուկ աննասուն ես ցեղն էլ իմը։ Իմ բրակն է։ Էդ է եղել պատմության ժամանակ, ուրիշ բան չի եղել։ Սեշ ճիշտ է, այսպես չոտկիով քեզ ասեմ։ Դու այդ հարցերը կվերցնես բյուրոյի համապատասխան տեղը կմտցնես, սաղովը իրար հետ, որովհետև թուրքը եկե չոքել է ու մենք վաբշե ձեր հավեսը չունենք։ Այնքան կոկոլի հավեսը չունեմ, 3-4 անգամ այդքան ձեր նման 130 տարի այս սաղ ճամփեն անցածների, ես չեմ ընդունում այդ բաները։ Մի արեք այդ զիշովի բաները, զզվելի է։ Կամ են որ սենց մի ընդդիմությունը դուրս է գալիս, որ վсё, Հեսայեսյանը յան, օй, սրա հետ աշխատում ենք, իսկ նրանք նախկինները են մեկը էս ինչը, են մեկը են ինչը, մեկ աչքը գանաչ կուզեմ, մյուս աչքը գաբույտ գուզեմ, դարիքը թող 16-ը լա, դժվժիկ եփած ադենը, գուզեմ ձուխը անանգի ելլե, որ քիծար ասանք, երբ որ քարաչիկները ասանք դահաճ շատ եփված չեն, շատ դահաճ հոտ մգել է գոր, լյարդին եւ լեղուցին մասն չեմ խոսիր գոր, աման ադորհոդը քեշը, անանք որ at մեկ աչքը գանաչ, մյուս աչքը գաբույտ 16 տարեկան աղջիկը գուզեմ ад, ուրեմն դժվժիկը շինած ադենը, անան գնե որ ад հում քարաջիկին հոդը, չիկա եւ չհասնի ինձի, որ իմ հոդած ոտքերը սալոնին մեջը սեղանի վրա դրած նստած եմ, հա կոնյակ գխմեմ գոր եւ հոնդեղեն հոն հրամաններ գարցակեմ, ինչպես պիտի եփվի ասսավի դժվժիկը։ Անենց անհնար բաներ եք անում, անենց անիմաստ բաներ եք անում, անենց վաբշե ոչի բանի հետ կապ ունեցող պրետենզիաներ եք իրար ներկայացնում, էփած հավի քարաջիկի ծիծաղն է գալ, այդ քարաջիկ ուզում է հելնի, ձերը թավի մեջից իր տապակված հալով, գնա մի հատ սատկած հավ գտնի, մտնի մեջը, այդ հավին մի հատ շունչ տա, մի 10 հատ ձու ածացնի, ու ձեզնից յան տված լնի, այ այդքան է ձեր դավաձիտի մակարդակը, այդքան զզվելի այն ինչ որ անում եք։ Ու ամեն անգամ հենց որ այտենց հարցեր տալու հետույքակորությունը գալիս է ձեր մոտ, վերցնում եք binoculars, հեռադիտակը, նայում եք Նախիջևանի սահմանի ուղղությամբ ինչ է կատարվում, հետո մի հատ սիպոչկա եք քաշում բերանին, այսպես փագում եք այդ անտերանասունը, հա, գնում եք հարցազրույցի, ոտը ոտին եք գցում, ու հենց որ այդ պահը գալիս է, որ այդ հարցը արդեն մեջից ցեցը տվել է կերել է բան, այս ցեպը քաշում եք։ Այտենց մի հատ ցեպը բաց բրախ ֆրֆրացող հավայի դուս տվող մի հատ խուճուճ կա։ Այդ ձեր կադրերի, այդ ձեր շկոլան է, այդ Երևանցի այդ լրագրողների շկոլ, մենք ուզում ենք արդար հարցեր բարձրացնել, որտեվ դա ժողովրդավարության գրողու սև ցավն է։ Արա դուք անվտանգության խնդիր ունեք, թուրքը եկել չոքել է, ի ժողովրդավարություն։ Թուրքն է ժողովրդավար, իսկ ավելի ժողովրդավար ասկա սաղ տարածաշրջանում։ Տո Բալթյան երկրներն վրենդիր։ Կա այդեն ժողովրդավար երկիր, աչքի լույսի պես նորմալ երկիր է, որին պետքա շտկել, սխալները ուղղել, շրջափակված սահմաններում, ազգի ամենափիս դուշմանները համաշխարհային մակարդակով եկել չոքել են բգներից, համ շիաները, համ սուննիները, համ ամերիկացին, համ գրողոսով Գյորմամիշերը, բաբատիները, եկյա դեսպանատնով, Իսրայելը, եսիմ ինչը, այդ որ մի այդ ձեր մնացած ժողովրդավարական պետությունը ունի սենց մարտահրավերներ, հա ճիշտ է, այդ մարտահրավերներին դիմակայելու համար ինքը քյոփակ անտերանոց քաղաքականությունը վարել ու հավայի փողը զվռնացնում ամերիկյան ինչ են նարկոտիկների վրա տշշացրած բանակի վրա, որ գնան մերձավոր արևելք հավայի տեղը սս բիրիկով մարդ գյուլեն, որ այդ գլխացավը իր երկիր չմտնի, կայֆա չէ տենց, բայց հայը ճշտով է ուզում կռվի, որտեվ մերը քրիստոնեական առաքելական այսպիսի հատկություն է
Որ ասում եմ ախպեր ջան, քո փայթուրը վեկալում ես, գնում ես քո փայ թշնամուն, կոնկրետ ասում ես, այս իմ եկեղեցին, այս իմ հողն, այս իմ տունն, այս իմ կնիկն, այս իմ երեխան, ռադդ քաշում ես ստուց կամ էլ գնացիր ստուց, հելար ստուց։ Ուստի մենք խաղաղասիրաբար մենք ցանկանանք, որ խոսենք ադրբեջանցի քույրերի, դստրերի մայրերի հետ, ես իրենց հրավիրում եմ իմ կայքեջում, թող իրենք ստորագրին, ես իրենց անվտանգությունը կապահովեմ, բայց ինչեւ քյարաուզին այնտեղ նշանակել, բայց թե ձեր գյուզալական անվտանգությունը չապահովի, կարող են Արթուր Դանիելյանի կամ Նարեկ Մալյանի կամ Նարեկ Սամսոնյանի կամ Ռոբերտ Քոչյանի անվտանգությունը ապահովի, բայց կաթողիկոսի անվտանգությունը, դու գնա գրողը ձեր ցավ ուտի այդ կաթողիկոսի, ինչ մի անվտանգություն, հա? Այս կայֆերի մեջ եք։ Հույդա պահանջում մենք միայն կպահանջենք Արայք Հարությունյանի հրաժարական։ Բալարի Սորոսովնը, որ բերել է Արայքի պայասարկել, հայ գրականությունը, որ համար մխկտում ենք, պատմությունն էլ հետը, Լարի Սորոսովնը գլուխով բրի կդրի, սպասում եք թուրքը գա կտրի, հասկանում թուրքը գալուց սաղի գլուխն է կտրում, չի նայում, եսի լարիսիներենի, հոյդայիններենի, ինչիներենի, ինչ, սաղի բիրիքով կտրում է, իր համար դուք սաղըտ հայ եք, ձեր համար դուք սաղըտ հայ չեք, Լարիսի համար մենք բանը Նիդարմյանի էլ, մենք այտենց Նիդադեմոկրаты, она сейчас будет нам объяснять, sense Հայաստանում սորսի դեմ սկսել են հետապնդումներ, որովհետև նա ցանկանում է ժողովրդավարություն բերել։ Քու տիրում էր արա, որ Պլատոնը ժողովրդավարություններ բերում, որ գրողի գերմամիշներ սորսը։ Հան քու տիրում էր, դու փողով պետք է ժողովրդավարություն տարածես։ Ով ես դու արա։ Արիստոտելը միած sense Փսիխի, այսպես մի հատ աշխատություն գրի հոգու մասին, հոգևորի մասին, որի վրա ձևավորվի դեմոկրատիայի ամբողջ կոնցեպտը, սա ծրի։ Դե արևած ծովը բան, պես փռվում է ծովը Էգեանը բացում է, Էգեանը էլ այդտեղ մարդկությունն դե է ծնվել, ասես մի հատ մեծ էլի, այդտեղից է ծնվել։ Քեզ տալիս է ներշնչան, գնա գալիս են։ Առանց փող, առանց ոչ մի բան։ Հիմա եկել եք չամուր եք եղել, եթե հայ գրականությունից այս հանենք, հայ եկեղեցու պատմությունից այն հանենք, հայ եկեղեցիների վրից խաշնել հանենք, մեջն էլ մի sense բանը դարբերության համար մի երկու հատ սև մցնենք, մի երկու հատ պակիստանցի, մի երկու հատ sense խառը մարը տենց պսակներ, լավ մի երկու հատ չինացի թողելնի բան, չնայած մենք իրաց չենք սիրում Մեսյանեյան։ Հա, եթե արդարադատության նախարարությունում ամերիկյան պետդեպի աշխատող նստի, արտգործ նախարարությունում ԵՄ աշխատող նստի, տնտեսության նախարարությունում ԵՄ, չգիտեմ, տիրակալ գա, environmental բնապահպանական նախարարությունում էլ հետը բան, հա, Սփյուռքի նախարարությունը գցենք մի հատ գլենդելի կալաբոկ անտերի ձեռը, ես ռուսերեն գիտեմ, ես կարող եմ ռուսերեն խոսել, բան այնց ապուշություն ոչ մի բան չանի, այդ ժամանակ նոր մենք դեմոկրատիա կլինենք, որտեվ Սարի Լարիսա Մինասյանը, որ արտնանում է ոչ դեմոկրատական Երևանում, ինքը չկարողանում տենց շավուրմաները եւ լահմաջոները, այսպես 100%-անոց ախորժակով ուտի, մի քիչ տենց բան է ստացվում, տենց 96,6 տենց բանը տոկոսայնության, ինքը մնացած տենց կարոտում է 0.4%-ին, ինքը չի կարողանում, right? Այս եզությունները բերե կապել են, ու սենց իրանք ընկել են ինչ-որ 2011-ի հավանոց են, ինչ-որ բան է ուզում քրքջի, ինչ-որ բան է ապացուցի, հա, այս մի դյադի, այն մի դյադի դեմ, այս մի կաթողիկոսն էլ են մի կաթողիկոսի դեմ, այս մի դաշնակցական է, այն մյուս դաշնակցականի դեմ, այն մի չգիտեմ ինչ, այն մի չգիտեմ ինչ, մինչ այդ տգետների հասարակություն կպան, սաղի տակից ինչ կա չկա, երկրի հում, կանդերկ, օդ, գրականություն, մշակույթ, սփյուռք, Արցախի հիմնախնդիր, անվտանգություն, եսի մին Սաղ սրբ է տարելա, մնացել է բանակը, որ են էլ, կարող է հենա, ոտև դուք սենց էշություններով եք զբաղված, այսքան է այսօրվա լայվը, ես շատ եմ սիրում, մերսի, որ միացակ, ատենց, չգիտեմ, ոնց ֆարմուլիրով կատամ սրան, կփորձեմ մի քիչ ավելի լուրջ գեոքաղաքական, չգիտեմ ինչ երբ կազմակերպել է շաբաթվա մեջ, բայց այտենց, այսօրվանը այսքան է, ես շատ եմ սիրում, մերսի եմ ասում, որ միացակ, ես մաղթում եմ լավ տրամադրություն, անկախ ամեն ինչից, լիքը պաչիկներ, բայ։